Ուստի մա մեր շեշտերը մի քիչ ավելի շատ դրա վրա պետք է լինեն այսօրվա քննարկման թեմայով, արդյոք տնտեսական էֆեկտները հաշվի առնվում են, հաշվարկներ արել եք, քանի որ տնտեսվարողներ կան, որոնք հենց այդ գործունեությամբ են զբաղվում, իրենց հետագա ճակատագիրը ինչ է դնելու։ Միանշանակ այստեղ որոշակի սահմանափակումները կբերեն ոչ տնտեսվարողների համար խնդիրների և դա ակնկալվում է, ուղղակի պետք է հասկանանք, այստեղ ասում եմ, հարցը մշակութաբանական է, մենք պետք է որոշենք մեր համար ընդունելի է, որ կնունքներին, հարսանիքներին, ծնունդներին մարդիկ կազմակերպում են հրավառություն ի հաշիվ այն բնակչության, որը ապրում է այդ շրջակայքում, ի հաշիվ, որովհետև այդ մարդիկ ոչ այդ ծնունդի մասնակիցն են, ոչ կնունքի, ոչ հարսանիքի, իրանք իրանց տանը հանգիստ քնած են, մեկ էլ գմբ։ Հիմա պետք է հասկանանք, մենք ուզում ենք, որ այդ տեսակ բիզնեսը լինի, ու այդ բիզնեսը նենց չի, որ վերանում է, ինքը շարունակելու է աշխատել, ինքը որոշակի այո, լիցենզավորման է ենթարկվում, և կոնկրետ տեսակի միջոցառումներին է թույլատրվելու։ Իսկ հանդիպել եք կամ հանդիպելու եք այդ գործունեությամբ զբաղվող տնտեսվարողների հետ։ Ես հուսով եմ, որ ազգային ժողովի մեր գործընկերները անպայմանորեն կհանդիպեն այդ ոլորտում աշխատող տնտեսվարողների հետ, որովհետև այդտեղ շատ կարևոր դետալներ կան, որոնք որ պետք է քննարկվեն մասնավորապես հրավառության տեսակների հետ կապված, որոնք են թույլատրելի, որոնք թույլատրելի չեն, որովհետև կան տեսակներ, որոնք որ իրականում անձայն են, անվտանգ են, և այդտեղ շատ դետալներ կան, որոնք որ մանրամասն պետք է քննարկել, իհարկե օրենքի նախագծում և համապատասխան որոշումներում մի փուլ անցել է, բայց ենթադրում եմ ևս մեկ թարմացման կարիք կա ազգային ժողովի մեր գործընկերները, հուսով եմ կանադառնան այդ հարցին։ Շնորհակալություն։